Սատանովսկին ծաղրել է Էրդողանին։ Երևան Times.com-ը գրում է. Ինչպես հայտնի դարձավ Slim News-ին, ռուս արևելագետ Եվգենի Սատանովսկին զավեշտալի է համարում Թուրքիայի նախագահի առաջարկը Ռուսաստանի ու Ուկրաինայի նախագահներին Անկարա հրավիրելու վերաբերյալ։ Էրդողանը Պուտինին ու Զելենսկուն առաջարկել էր հանդիպել Թուրքիայում և խոսել ռուս-ուկրաինական լարվածությունը նվազեցնելու վերաբերյալ։ Այդ հանդիպումների արդյունքներով չգիտեմ նույնիսկ մենք Սևծոյան նեղուցները կմիացնենք Ստամբուլի հետ միասին, թե առանց Ստամբուլի։ Արևելագետը հայտնել է, որ եթե Էրդողանը իրականում ցանկանար խաղաղություն հաստատել Ուկրաինայում, ապա առաջին հերթին կոչ կաներ Զելենսկուն իրականացնել Մինսկի համաձայնագրերը։ Նրա կարծիքով ռուս խաղաղապահների ներկայությունը Ղարաբաղում Թուրքիային մեծ հարված հասցրեց։ Էլ չեմ խոսում, թե Ռուսաստանը ինչ վատ դրության մեջ գցեց Թուրքիային Սիրիայում և Լիբիայում, ասել է Էրդողանը։ Հիշեցնենք, որ Ռուսաստանի նախագահի մամուլի քարտուղար Դմիտրի Պեսկովը լրագրողների հետ ճեպազրույցի ժամանակ մեկնաբանել էր Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանի առաջարկը Թուրքիայում Ռուսաստանի Դաշնության ղեկավար Վլադիմիր Պուտինի և Ուկրաինայի ղեկավար Վլադիմիր Զելենսկու հանդիպումն անցկացնելու վերաբերյալ։